Երևանի տարածաշրջանային թիվ 1 քոլեջի տնօրեն Պարուշ Սանթրոսյանը, որը նաև երկար տարիներ աշխատել է հասարակական քաղաքական գործիչ Վահան Հովանեսյանի հետ, ներկայացրել է իր պատմվածքների քաղաք գիրքը և այն նվիրել Վահան Հովանեսյանի հիշատակին։ Հեղինակը պարբերաբար համացանցում հրապարակել իր պատմվածքները, հետո նաև ընկերների, հարազատների հորդորով որոշել դրանք մեկտեղել մեկ ժողովածուի մեջ։ Շնորհանդեսի ժամանակ գրքի վաճառքից առաջացած եկամուտը փոխանցվել է Տավուշի մարզի Վաղանիս գյուղի միջնակարգ դպրոցին։ Նույն օրը տեղի ունեցել նաև գրքի 3 պատմվածքների հիման վրա գրված Լուսաբացին պիեսի պրեմիերան, որի սցենարիստն ու բեմադրիչը նույնպես Վարուշ Սանթրոսյանն է։ Ի սկզբանե այդպեսի որոշում կար գիրքը տպագրել, նվիրել Վահան Հովանեսյանի հիշատակին, իմ ավակ ընկերոջ։ Ասելիքս տարբեր է, ամեն ինչի մասին կարելի է, ամեն մեկը գուցե գտնի իր համար ինչ-որ երևի հետաքրքիր բան, որովհետև այստեղ կան պատմություններ, որոնք հուշեր են, օրինակ նույն Վահանի մասին հուշերը, բայց Վահան Հովանեսյան ոչ թե քաղաքական գործիչ, այլ մարդ, ընկեր և այլն, երևանցի, քաղաքացի և այլն։ Կան պատմվածքներ, որոնք դրանք պատմություններ են, որոնց այսպես թե այնպես ես կարծես թե առնչություն եմ ունեցել իմ կյանքի ընթացքում։ Կարդացի ուրեմն տատս, իմ մարո տատս, այդ իհարկե բոլորն ասում են, որ մարո տատի թոռը, ամենասիրելի թոռը Պարուրներ, հրաշալի գրած, որ ես կարդացի այնքան արտասվեցի, այնքան հիշեցի իմ մեր կյանքը, ոնց որ այսենց բանի նման ժապավենի նման անցավ, հիշեցի։